Ռոբերտին ցավ պատճառելու համար դուք անգամ էս երեխուն դու ինձ ու մտեղ մեզ դրել։ Մի կնոջ, ով ամեն ինչի պատրաստ է իր որդու վրեժը լուծելու համար։ Ո՞վ ես դու, որ ինձ նման բաներ ասես։ Արա ո՞նց ուզում ես։ Ու ընտրի ում ուզում ես։ Բայց հենց հիմա, ոչ թե մի քանի ժամ հետո կամ մի քանի օր կամ մի ամիս կամ մի քանի տարի հետո, հենց հիմա ինձ ասա։ Նախ, կնոջը ու զոքանչիդ պահվածքի հարցը, երկրորդը Վանիկի դեմ մահապործի պատասխանը պիտի ստանամ, և երրորդը ուզում եմ հասկանալ, աղջիկը տես ամեն ինչը ուր է տանում, ինչ է ուզում։ Կարո՞ղ եմ անաս ինչի համար եք հավաքվել։ Ես էլ քեզ էի ուզում հարցնել։ Ես չգիտեմ ինչ է կատարվում, բայց հաստատ Ռոբ ինչ որ մի բան ուզում անի։ Ես ու Սառան որոշել ենք ամուսնանալ վաղը։ Սառան տվել է իր համաձայնությունը իմ կինը լինելու։ Մոխրոտի երազները, այսօր Արմենիա պրեմիումի եթերում։